Ամենահավեսը գիտես, որ ներ առաջի անգամ մամաներին կանչում եմ ստեղ, ու սենց շատ ես էլ սենց մտածում հեսա ինչ միքս եմ ունենալու, երեխեքը սկսեցին մամաներին սովորացնել։ Երանգյունին էտենց պահի, մատը կցիս էտ ու սենց կխպել։ Հիմա ամբողջ գյուղը էտ ախոսում։ Երկուազարկուսանյերեքթվականին Քոաֆում որոշում կայացվեց, որ Քարակերտի երեխայի և ընտանիքի կենտրոնում լինի մի անկյուն, որը կկոչվի երաշտարիտմիկա և երաշտաթերապիայի անկյուն։ Ծրագրից կարող են օգտվել 3-6 տարեկան երեխաները, ովքեր հաճախում են մանկան զարգացման անկյուն։ Ծրագիրը մշակելուց հաշվի ենք առել երեխայի ֆիզիոլոգիական և հոգեբանական տարիքային զարգացումը, քանի որ մեր ծրագրի հիմնական մասը կազմում է ռիթմը, ռիթմիկ խաղերը, ռիթմիկ շարժումները, որի միջոցով մենք տանում ենք դեպի սերը, դեպի երաժշտություն և դասական երաժշտություն, փոքրիկներին նաև սովորեցնում ենք ինչպես լսել դասական երաժշտություն և որ կոմպոզիտորներից, և այն շատ հարմար միջավայր է ստեղծում երեխայի համար, որպեսզի երեխան կարողանա արտահայտել իր հույզերը, վերբալ և ոչ վերբալ, այսինքն երգի միջոցով, խաղի միջոցով, և մեր հանդիպումների հիմնական մասը կազմում է ռիթմիկ խաղերը, որն էլ երեխայի մոտ զարգացնում է հիշողությունը, ուշադրությունը, խոսքի զարգացումը, շփման հաղորդակցման հմտությունները, լսելու ունակությունը, երևակայությունը, երեխան ռիթմիկայի միջոցով կարողանում է ճանաչել իր մարմինը և հույսերը, օգնում է երեխային մոտ զարգացնել ծավալը, քանակը, հավասարակշռությունը։ Մեր հանդիպումը տևում է 1 ժամ։ Մեզ մոտ առանձնացված է առանձին սենյակ, հատուկ երաշտարիտմիկայի և երաշտաթերապիայի համար։ Սենյակը համալրված է պրոֆեսիոնալ երաշտական գործիքներով, նախատեսված 3-6 տարեկան երեխաների համար։ Բացի երաշտական գործիքներից, մենք նաև օգտագործում ենք այլ ընտրանքային գործիքներ, դրանք կլինեն բաժակների տեսքով, գնդակներ կլինեն, գունավոր կտորներ կլինեն, որն էլ երեխայի մոտ արթնացնում է հույզերը և գունա զգացողությունը։ Ծրագրի մեկնարկից անցել է շատ կարճ ժամանակ և այս ընթացքում շատ դրական արձագանքներ ենք ստանում թե ծնողների, թե երեխաների կողմից։ Մենք ունենք այսրենք դեզի շորներն ենք սեղով, մենք մեր այս բաներով, այդ դրա համար են նոտաներով բարևելով մտնում են, նողներից մեկ ասմա դպրոցում մուզիկայի ժամին, երեխեն, որ ասելա նոտ դասատուն ասելա, երեխեն այդ դորեմի, իտ ինչա։ Ես ինձ շուտ հավեսով են էլի։